Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մոսկվա բնակ զույգը ֆինանսավորել է հարյուրավոր հայ երեխաների վիրահատություններ, ժողովուրդ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, թերևս Հայաստանից դուրս բնակվող հազարավոր մեծահարուստ հայրենակիցներից քչերն են իրենց ունեցած կիմի մասը ծախսում Հայաստանի կամ հայության խնդիրները լուծելու վրա։ Մեր խմբագրություն զանգահարած ծնողներից մեկը խնդրեց շնորհակալություն հայտնել հայ ընտանիքի, որն իր վրա է վերցրել երեխայի վերջույթների վիրահատության ողջ ծախսերը՝ ներառյալ ավիատոմս, կեցություն, բուն բժշկական միջամտություն և վերականգնողական փուլ։ Մեզ հաջողվեց պարզել նաև, որ կապ հաստատած ծնողի կողմից նշված անձինք, Կարեն Մարգարյան և Լիլիթ Կարապետյան ամուսինները սեփական միջոցներով կազմակերպել են շուրջ 200 հայ երեխաների նմանատիպ ու շատ թանկարժեք վիրահատություններ, ինչի շնորհիվ փոքրիկներից շատերն այսօր վերադարձել են առօրյա կյանքի, իսկ նրանց խնդիրներն արտաքնապես նույնիսկ տեսանելի չեն։ Ամուսինների հետ կապ հաստատել ցավոք չհաջողվեց, բայց պետք է արձանագրենք, որ հրաշալի է, կան Լիլիթի ու Կարենի նման զույգեր, սակայն ավելի հրաշալի կլիներ, եթե աշխարհասփյուռ հայությունը իր հնարավորությունների, իր կապերի ու ռեսուրսների թեկուզ փոքր հատվածն ուղեր երկրի զարգացման ու վերակառուցման վրա, որպես օրինակ կարող ենք հիշել տարիներ շարունակ ցանցերում պտտվող մի տեսակետ, համաձայն որի Հայաստանում չկա գյուղ, որտեղից դուրս եկած ու լուրջ հաջողությունների հասած գոնե մեկ մարդ չլինի։ Ցավոք նման հայերը կամ չնչին ու համայնքին ոչինչ չտվող, կամ ավելի շատ իրենց անձը բարձրացնող քայլեր են անում, քան թե նպաստում խնդիրների լուծմանը։ Եթե սրան էլ գումարենք Հայաստանում տարիներով իշխած կոռուպցիան, պարզ կլինի, թե ինչու հասանք այս վիճակին և ինչու են մեր հազարավոր երեխաները զինվորների ու ծերերի վերջին հույսը, Կարենի ու Լիլիթի նման բարերարները։